ստատերը։ Կներեք, ես այդ բառից այո, ես իրավունք ունեմ վիրավորվելու, որովհետև նաև ինձ կապիտուլանտ է կոչում, որովհետև ես այդ իշխանության կողքին եմ կանգնած, ուրեմն նախ պետք է ինձ բացատրի, թե ինչով եմ ես կապիտուլանտ, մարդ, որը 3 անգամ գնացել է ռազմիդաշտ, 3 անգամ պատրաստ է եղել մեռնել այս երկրի համար, եւ դրանից հետո նրան դավաճանու կապիտուլանտ են կոչում։ Ես ես խնդրում եմ այդ բարերը օգտագործելուց մի քիչ զգուշ լինել, որովհետև դրանով վիրավորում եք ոչ միայն ինձ, այլև այն բոլոր ընկերներին, ովքեր իրենց կյանքը դրել են 90-ական թվականներից։ Ես այդ ճանապարհ անցել եմ։ Դուք մի հատ այդ բարերը ասելուց առաջ մի հատ մտածեք, դուք ինչ եք արել մեր երկրի համար վերջին 30 տարվա մեջ, ինչ եք արել, ինչ եք դրել եւ ինչ եք թողել այս երկրի համար։ Շատ հեշտ է վերկանալ ու հայրենասիրությունից խոսել, շատ հեշտ է հենց այնպես ասել մտքեր, որոնք քեզ չեն պատկանում, այլ ուղղակի այսպես գերազանց սովորած բարեր են։ Մի ասեք դա, որովհետև դա գեղեցիկ չէ։ Այնինչ դուք անում եք, դուք ուղղակի այսօր քանդում եք։ Ոչ, հնարավոր չի։ Հնարավոր է, հնարավոր չի։ Ես խնդրում եմ, Եվ որովհետև ոչ, որովհետև հնարավոր չի պատասխանել։ Մենք ձեզ պետություն, մենք ձեզ պետություն ու հայրենիք ենք տվել։ Դուք դավաճանել եք մեր պետությանն էլ հայրենիքին։ Դուք պետություն չեք տվել։ Դուք պետությունը քանդել եք ամբողջությամբ։ Պարոն Աստենյան, պարոն Աստենյան, ինչ եք վիճում, ուզում հասկանամ։ Դուք եք պետություն տվել, ես եմ ուսել այդ բոլորի միջով։ Պարոն Աստենյան, գնացեք Երաբլուր եւ ձեր եւ ձեր Երաբլուրում ձեր մեխը։ Գնացեք Երաբլուր եւ ձեր ներդրումը եւ մեր ներդրումը կհասնի։ Երաբլուրում ձեր մեխը, ձեր նախկին իշխանությունների, որոնք երկիրը ռազմական տեսակետից, բարոյական տեսակետից, ամեն տեսակետից ոչնչացրեցի։ 2020 թվականի սեպտեմբերին իշխանությունը դուք էիք։ Երաբլուրը դարձել է մի ամբողջական քաղաք ձեր իշխանության։ Ձեր անգիր սովորած այդ բարերը թողեք, հա։ Ավելացրեք։ Դա Բավարիա։ Դա ձեր անգիր սովորած բարերն են, որը իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Մի հատ հավաքվեք, էլի։ Դուք անմեք այն, ինչի մասին ես ձեզ հորդորեցի։ Որովհետև չի կարելի նսայմացնել ձեր բերժումը վերածվել է ուրացումի։ Հասկանում եք, դուք մի ամբողջ հայրենիքը պետություն եք ուրանում։ Տեքին գալիս ցան։ Ստիպած կընդմիջվեմ։ Եվ ինչի վաղը կարելի է մի շաբաթ։ Պարոն Աստան, ինչ եք վիճում, ուզում հասկանամ։ Դուք ձեր տեսակետը, ձեր քաղաքական թիմը, ես, որ իր քաղաքական թիմն անդամ, այդ տեսակետը հայտնել ենք ամբողջ հանրությանը, եւ ես ուզում հիշեցնեմ, որ հանրությունը շատ լավ է ձեր հարցի պատասխանը տվել, այն չի եկել։ Նորից բերում քննարկման դաշտ։ Ինչ եք բերում քննարկման դաշտ։ Շատ լավ պատասխան տվել է հասարակությունը, ով է կապիտուլյանտ, ով է դավաճան, ով է պարտվել, ինչի ենք էլի բերում։ Դուք հիմա անիմաստ վիճում եք, պետք չի վիճել մի բանի հետ, որը որ դուք արձանագրել եք ամիսներ առաջ։ Եվ Տիկին Վարդան, խնդրում եմ, էլի ամեն անգամ ասել ենք, երբ որ ասում եք 5000 գոնե մի ասել։ Խնդրում եմ ձեզ։ Խնդրում եմ, եկեք, որովհետև այն էլ է իսկապես, այո, շատ ծանր է, եւ եկեք գոնե այս փաստերը Պարոն Հակոբյան, ինչպես տեսնում եք, ձեզ հետաքրքիր երիտասարդ։ Դուք էլ եք ուզում։ Համեցեք, բայց ստիպած Հա, քանի որ նաև իմ անունն էլ հնչեց, Տիկին Գալստյան, այո, դուք ասել էիք, որ Արթուր Մանուկյանի մի գործունեության մի մեծ մասը չեք հարգում, ես էլ ի պատասխան ձեզ եւ ասելով, որ համապատասխանաբար ձեր ոճով պատասխանել եմ, որ ես էլ բացարձակապես չեմ հարգում Ռուբիկ Հակոբյանի անցած ճանապարհը, ընդամենը այդքան։ Ինչ վերաբերում է, որ ասում եք մանիպուլյացիաների արվեստը եւ այլն, դուք վստահ եմ լավ տիրապետում եք եւ ոչ ոք չի կասկածում դրանում, եւ դա ապացուցեց հենց Էլինար Վարդանյանը, մեղադրելով Թագուհի Ղազարյանին, չգիտեմ, Չարենցին, Թումանյանին, էլ ում համեմատելով ում հետ, ոչ ոքի հետ, այսինքն չգիտեմ ում հետ էր համեմատում, բայց մեղադրանքը հնարավոր եղավ կպցնել։ Տիկին Վարդանյան, ես չգիտեմ, դուք ինչ եք այդպես շատ սիրում թիվը 5000 կլորացնել, գնացեք այդ 4000-ից 5000-ն ընկած մարդկանց հետ հանդիպեք, որոնք գոյություն չունեն,
Եվ առհասարակ այն մյուս 4000-ին հանդիպեք իրենց ընտանիքներին։ Իրենց ընտանիքներին։ Եվ այն, որ մի դեպքում մարտի 1-ի զոհերի թիվը 3 եք պակասեցնում, մի դեպքում պատերազմի զոհերի թիվն եք 1000-ով ավելացնում, խոսում է ձեր մանիպուլյացիաների եւ բանի մասին։ Եվ նորից ու նորից դուք ամեն անգամ պատերազմը ավելի շուտ կանգնեցնելու այդ ձեր սիրած թեման եք առաջ տանում։ Այն դեպքում, որ ձեր կողքին նստած Աննա Գրիգորյանը, օրինակ, ազգային ժողովի ամբյոնից հայտարարում էր, որ այս իշխանությունը, մենք, Քարվաճառը եւ մյուս տարածքները առանց մի կրակոցի հանձնել ենք։ Հիմա հարց, դուք իրար հետ խոսում, իրար ասացները լսում, հասկանում եք եւ իրար հետ հաշտեք, այդ առանց մի կրակոցին, այսինքն քանի կրակոցով էր պետք Քարվաճառը տալ, քանի կրակոցով, քանի զոհով, քանի զոհ ավել էր պետք, որ Քարվաճառը հանձնվեր, այսինքն պետք չէր կանգնել ինչ-որ մի կետում, պետք չէր կանգնել ինչ-որ մի կետում, պետք էր Քարվաճառը, ինչպես Արթուր Վանեցյանը, ինչպես Արթուր Վանեցյանը ասել էր, Քարվաճառը այսպես թե այնպես հանձնում էր, հանձնել էր, ինչպես Արթուր Վանեցյանը ասել էր, պետք չէր նոյեմբերի 9-ին կանգնեցվեր, հոկտեմբերի 25-ին զոհերի թիվը կարող էիք լսել եւ հետո արձագանքել բոլորովին այդպես էր, դուք դատում եք, եւ ինչ վերաբերում է պատերազմը կանգնացնելու սիրված թեմա, ինչպես դուք եք ասում, պատերազմը կանգնացնելու թեման սիրված ձեզ համար կարող է լինել, մեզ համար դա ողբերգություն է։ Դուք հիմա իրավունք չունեք ընդհատելու, որոնց միջել եք։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, վարչապետը 3 ասուլիսի ընթացքում նշեց, անդրադառնալով բանակին, որ իրենց տեսակետն այն է, որ պետք է անցնել պրոֆեսիոնալ բանակի, բայց դա չպետք է լինի այնպիսին, ինչպիսին պայմանագրային բանակն է, հա, այսինքն այդ 15-որ կնալ կալը, իրենք այդ մասին անընդհատ բարձրաձայնել են, ուզում եմ իմանալ ձեր տեսակետը, արդյոք դուք այս մոտեցմանը կողմնակից եք, եւ եթե ոչ, ապա ինչպիսին է ձեր տեսակետը, ինչ ուղղությամբ պետք է գնան բանակի բարեփոխումները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ կարևոր հարցի համար։ Ինքս համարում եմ, որ զինված ուժերի արդիականացումը եւ վերականգնումը այլ ընտրանք չունի։ Այլ է խնդիրը, որ իրականում հողի վրա գործընթաց տեղի չի ունենում։ Այս առիթով ես արդեն խոսել եմ։ Հետպատերազմյան իրավիճակի մեր կարևոր խնդիրը, կարևոր երկու խնդիրներից մեկը զինված ուժերի վերականգնումն էր, որովհետև մենք ունեցել ենք տարածքային մարդկային կորուստներից բացի հսկայական սպառազինության զինամթերքի կորուստներ, որոնք պետք է վերականգնել, եւ երկրորդ հարցը, նոր իրավիճակ է ստեղծվել մեր շուրջ եւ պաշտպանական առումով եւ առասարակական վտանգային առումով, եւ այս իրավիճակում